Այսօր ԱՄՆ-ի երիտասարդների մեծ մասը չի համապատասխանում երկրի բանակում ծառայելու պահանջներին։ Ինչու՞։ Որովհետև նրանց մի մասը գեր է, մի մասը դուրս է մնացել դպրոցից, մյուս մասն էլ ունի քրեական պատմություն։ Այսօր ասում է բանակի սպաներից Թերանս Փուն, երիտասարդներից շատերը բանակ են գնում միայն այն դեպքում, երբ չունեն որևէ այլ տեղ աշխատելու հնարավորություն։ Միայնակ մայր Վերնիկա Գիվենսը, որը նաև գործազուրկ է, առաջարկ է ստացել բանակից։ Դա նրա խոսքերով նշանակում է նաև բժշկական ապահովագրություն և կայուն աշխատավարձ։ Նա հույս ունի նաև դրամ խնայել դստեր ուսման համար։ Սակայն Գիվենսը բանակում ծառայելու պահանջներին համապատասխանող սակավաթիվ ամերիկացներից է։ Դիմումներ ներկայացնող 10 անձանցից 7-ը չի անցնում գրելու և մաթեմատիկական պարզ վարժություններ լուծելու քննությունը։ 17-ից 24 տարեկան դիմորդների 75%-ը ԱՄՆ-ում չի համապատասխանում զինվորական դառնալու պահանջներին։ Եվ բանակը այսօր զինվորականների թիվը պահել է կարողանում միմիայն տնտեսական վատ պայմանների պատճառով, քանի որ գրագետ առանց քրեական անցյալի և նիհար ամերիկացները մյուսների նման չունեն աշխատանք գտնելու մեծ հնարավորություններ։ Իսկ 2030 թվականին երկրի անվտանգությունը կախված կլինի այսօր մանկապարտեզ հաճախող սերնդից։ Եվ այս տարիքից է հարկավոր մտածել ոչ միայն տվյալ երեխայի, այլ նաև երկրի ապագա անվտանգության համար, ասում են փորձագետները։ Իսկ վաղ տարիքում որակով կրթություն չստացողների 70%-ն ԱՄՆ-ում մինչև 18 տարեկանը գետ 1 անգամ հայտնվում է ոստիկանական կայանում։ Կան դպրոցներ և մանկապարտեզներ, որտեղ բարձր կրթություն տալուց զատ ուսուցիչները ներկայացնում են նաև սովորելու արժեքը, ուտելու և ճիշտ վարվելակերպի ձևերը։ Ու նման դասիրակությունն է իսկական բանակի հիմքը։ Պաշտոնաթող զինվորականների միության անդամները այսօր հորդորում են երկրի կոնգրեսին հատկացնել 10 տարի շարունակ տարեկան 1 միլիարդ դոլար նման ծրագրերը երկրում տարածելու համար։ Իսկ եթե այսօր ոչինչ չարվի, ասում է ԱՄՆ-ի կրթության նախարար Արոն Դունքանը, վաղը հարցականի տակ կդրվի երկրի անվտանգությունը։ Հարամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։